Ինչ վերաբերվում է տնտեսական ակտիվության ցուցանիշներին, մարտին էլի ունենք ակտիվություն եւ հունվար 14% է եղել տնտեսական ակտիվության ցուցանիշը, հունվար մարտ ամիսներին մեր տնտեսական ակտիվության ցուցանիշը 12.2% է, շատ ուրախացնող է հետեւյալ փաստը, որ մենք արդյունաբերության աճի որոշակի արագացում ունենք, նախորդ ամիս 1%-ի շրջանակում էր, այս ամիս կամ հունվար մարտի արդյունքներով արդեն մարտին 8.6% աճ ունենք արդյունաբերության, իսկ հունվար մարտի արդյունքներով 3.6% եւ շատ ուրախալի լուր, որ գյուղատնտեսությունում նույնպես մենք մարտին որոշակի փոքր 1.4% աճ ենք ունեցել, ինչը շատ կարեւոր է։ Նո շինարարության առևտրի ծառայությունների բարձր տեմպով աճերը շարունակվում են եւ մենք պետք է նաեւ բյուջեի վրա մեր աշխատանքը եկամուտների եւ ծախսերի մասով եւ կապիտալ ծախսերի մասով հատկապես մեր աշխատանքի որակը բարձրացնենք, որպեսզի կարողանանք մեր դրած խնդիրը լուծել։ Մեր դրած խնդիրը հետեւյալն է. տարվա արդյունքներով այս եւ առաջիկա տարիներին ապահովել առնվազն 7% տնտեսական աճ։ Համեցեք, պան Ավանսյան։ Պան վարչապետ, խոսեցիք կապիտալ ծախսերի մասին, ես ուզում եմ երկուտի հնչեցնել, նախ հիշեցնել, որ 2021 թվականին մենք մեր կապիտալ ծախսերը կազմել են 216 միլիարդ դրամ, հետո 22 թվականին, երբ որ մենք պլանավորում էինք 342 միլիարդ դրամ, մենք ինքներս գիտեինք, որ դրա հետ կապված ռիսկեր կան եւ մեր ընդդիմադիր գործընկերները նույնպես ասում էին, որ չեք կարողանալու սա անել, բայց ուզում եմ ասել, որ մեր կապիտալ ծախսերը փաստացի եղել են 380 միլիարդ դրամ, այսինքն մենք ոչ միայն կատարել ենք, այլ նաեւ ավելին են կատարել, քան ինչ որ պլանավորված էր, եւ սա որոշակի վստահություն է տալիս մեզ, որ այն թիրախները, որը մենք դրել ենք կապիտալ ծախսերի հնայում աճի մասով, իրագործելի են եւ մենք մեր ընթացակարգերը եւ մեր կարողությունները զարգացնելու միջոցով պետք է ձգտենք այս ցուցանիշները այլ ավելի բարելավելու առաջիկա միջնաժամկետ ժամանակահատվածում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այո, դա մեր ամենամեծ խնդիրն է եւ ամենամեծ լարվածությունը ամեն տարի, որպեսզի մենք կապիտալ ծախսերը ժամանակին պատշաճ որակով կարողանանք անել, որովհետեւ դա մեծապես պայմանավորում է տնտեսական ակտիվությունը եւ տնտեսական աճը, եւ այնպես որ այո, աշխատանքային կարգով անընդհատ ենք քննարկում եւ ելի նաեւ հրապարակային հարգելի գործընկերներ, ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այս խնդրի վրա։ Կապիտալ ծախսերը պետք է արվեն մաքսիմալ արագ, մաքսիմալ որակով և մաքսիմալ արդյունավետ։